Բուլղարիայի Սամոկով քաղաքում ընթացող ազատ ոճի ըմբշամարտի Եվրոպայի առաջնությունում Հայաստանի ներկայացուցիչ Շահեն Մարտիրոսյանը հռչակվել է չեմպիոն։ 68 կիլոգրամ քաշային կարգի եզրափակչում հայ մարզիկը փայլուն հաղթանակ է տարել, ընդամենը 40 վայրկյանում 10-0 հաշվով առավելության հասնելով թուրք մրցակցի նկատմամբ։ Մինչև վճռորոշ գոտեմարտը Մարտիրոսյանը հերթականությամբ ջախջախել է Վրաստանի, Ռուսաստանի, Մոլդովայի և Բուլղարիայի ըմբիշներին։ Հայաստանի հավաքականի ևս երկու անդամներ՝ Տիգրան Աղաջանյանն ու Ատոմ Եսայանը, կպայքարեն բրոնզե մեդալների համար։ Կաննի 79-րդ կինոփառատոնում ֆրանսահայ դերասան Սիմոն Աբգարյանը բուռն ծափահարությունների և կինոքննադատների բարձր գնահատանքին է արժանացել Շարլ դը Գոլի դերակատարման համար։ Ռեժիսոր Անտոնեն Բոդրիի «Դը Գոլ. Երկաթե դարաշրջան» էպիկական պատմական ֆիլմը դարձել է Կրուազետի ափին անցկացվող փառատոնի գլխավոր իրադարձություններից մեկը։ Աբգարյանին հաջողվել է վարպետորեն բացահայտել գեներալ դը Գոլի կերպարը պատմական բեկումնային ժամանակաշրջանում։ Սիմոն Աբգարյանը, որն համաշխարհային հանդիսատեսին հայտնի է «Կազինո Ռոյալ», «Արարատ» և մի շարք այլ հանրահայտ ֆիլմերից, այս դերով հաստատել է իր տեղը համաշխարհային կինոյի էլիտայում։ Տաղանդավոր դերասանը նաև թատրոնի մեծ վարպետ է և ֆրանսիական հեղինակավոր Molière Awards մրցանակի դափնեկիր։ Երբ սկսում ես հասկանալ հայերենը, բայց բախվում ես մեր անթարգմանելի ու զվարճալի արտահայտություններին։ Սոցցանցերում մեծ հետաքրքրություն է առաջացրել ռուս աղջիկա անդրադարձը հայկական լեզվամտածողության նրբություններին։ Ուտեմ քեզ, կյանքիդ մեռնեմ, ջանդ սըղ լինի, մեռնեմ ջանիդ, ջիգարս, ցավդ տանեմ, քոռանամ ես։